եւս մեկ անգամ ուզում եմ ասել մարդկանց, ովքեր արցախցիներին այսպես վերաբերում են ոնց որ կներեք, ոնց է, ես նույնիսկ ադրբեջանցու այդպես չեմ վերաբերի, որ նրանց մեջ էլ կան կարգի մարդիկ։ Դե դրանք են, սրանք են, ես ուղղակի ասում եմ, որ սա ցածր ճաշակի եւ ցածր մակարդակի արդյունք է։ Մարդիկ, ովքեր մեկ անգամ եղել են Արցախում, ինչ-որ մի պատահական մի մեկի հետ, կարող է եւ նույնիսկ վեճ էլ ունեցած լինեն, բայց դա չի կարող նկարագրել մի ամբողջ ժողովրդի։ Մարդիկ, որոնք կիրթ մարդիկ, որոնք ասում են, մեր զինվորներից մեկը ջուր է ուզել, այնտեղ այդ ոնց են տարածում։ Իմ երեխաները ապրել են արցախցիների տանը։ Երջախումբը, երբ որ պետությունը չգտավ հարմար գումար, որպեսզի մենք հյուրանոցում մնայինք, իմ երեխաները մի անգամ մնացին արցախցիների տանը, արցախցիները մի անգամ ասացին, մեր տուն թող գան։ Ես մի քիչ կաշկանդվում եմ, ասում եմ, լեզվին կարող է, որովհետև իրենց բարդ է բարբառը, չէ, անկալելու համար։ Ոնց կլինի, ինչ կլինի, պայմանները իրենց կենցաղային, կարող է զուգարան փողոցում լինի, իրենք սովոր չեն։ Վայ դուք տեսնեիք, այդ ինչ, ես իրենց Ավստրալիայից մինչև Միացյալ Նահանգներ եմ տարել, Հոլանդիայից մինչև Աֆրիկա, բայց այսքան ոգևորված գալիս էին, մերոնք այնքան լավն էին, մեր պատմում են իրենց ընտանիքներից, դուք գիտեք, այդ ինչ երջանկություն է, այսինքն իրենք շոշափել են, իրենք ապրել են արցախցու տանը։